ազատ մտածելու հնարավորությունն է այստեղ ցուցադրված, հուսամ բոլորը կհավանեք, սա մեր առաջին աշխատանքն է եւ հուսամ ոչ վերջինը։ Բացենք բոլոր տեսակի համատեղ աշխատանքների համար այստեղ ներկա լուսանկարիչների հետ, պատրաստ ենք սովորել համագործակցել։ Ես որ շատ ուրախ եմ բոլորիդ այստեղ ողջունել եւ հուսամ կարծիքները կլսենք բոլորի առանձին առանձին։ Եվ մի բան ավելացնեմ, եթե ցույց տաք Տիկի Պետրոսյան, կարծում եմ բոլոր նրանք, ովքեր նայեն լուսանկարները, թող լավ հիշեն այս անուն ազգանունները։ Այո։ Այո։